Ողջույն սիրելի հեռուստադիտող, շանթ հեռուստանկերության եթերում հայ սուպերստարի երկրորդ գալա համերգի քվեարկության արդյունքների ամփոփումն է, ովքեր եթեր մնացել հիշեցնեմ, որ այսօր ամփոփման օրը նախագիծը լքելու են երկու մասնակից, քանի որ անցյալ գալա համերգի ամփոփման օրը ոչ ոք չլքեց նախագիծը։ Ողջույն սիրելի ժյուրի, ողջույն սիրելի մասնակիցներ, ես առաջարկում եմ մի փոքր կարճ-կարճ վերհիշենք երկրորդ գալա համերգից կատարումները, այնուհետև կշարունակենք։ Գնացինք։ Գալը ստաբիլ էր, այսինքն ստաբիլ, դու երգել ես այնպես, ինչպես միշտ ես երգում։ Ես կուզենայի, որ պրոյի գրիշների ժամանակ դու ոչ թե գնայիր մեջքով, կանգնեիր մեզ հանդիսատեսին, ավելի փորձեիր մեզ քեզանով անեիր, որովհետև մենք հանդիսատես ենք, մենք ուզում ենք տեսնենք, թե ինչ է անում, ուր է ուզում մեզ տանի իր հետ երգիչը։ Կամուրջի շինարարությունը շատ դժվար բան է, ընդհանրապես եմ ասում, երկարվեստում, սիրո դաշտում ու կյանքում։ Մի վհատվիր ու մի հուսահատվիր ամեն օր կարող է կես կամուրջիդ քարերը գողանան գիշերները ու դու մնաս ձեռնունայն, բայց շարունակիր, եթե ուզում ես շարունակիր ու էլ եմ ասում, ոնց որ առաջին ելույթը մեռիմայ ներդաշնակ եղիր, Վարդինե ջան, հասկացիր, որ այն ինչ որ ձայնով չի կարելի, գուցե շատ ավելի լավ է ներքին վիճակով հասնել։ Երկը պահանջում էր ամբողջական մոտեցում, բնականաբար մի քանի օրում դու չէիր կարող այնպես մարսել, որպեսզի դու սկզբից մինչև վերջ մեկ կերպարի մեջ կարողանայիր իրեն այսպես տալ միանգամից, որտեղ սա պահանջում է սկզբից մինչև վերջ մեկ շնչով ու մեկ զգացմունքով, չպիտի դուրս գաս երգից։ Այդ իմաստով այդ ամբողջականությունը չկար, մի քիչ կտրտված էր երգը։ Իսկ ընդհանրապես քո մոտեցումը, քո կատարումը նույնպես գնահատում եմ, որովհետև դու ունեիր նաև քո մոտեցումը, որի համար քեզ շնորհավորում եմ։ Լավ վստահանայի տեսանք այս անգամ, սկիզում մի քիչ անհասկանալի էր վոկալի տարումով, բայց հետո նենց ուժեղ տեղեր ուներ, որ տպավորություն ընդհանուր, որ պնդություն կար ես ամեն ինչի մեջ։ Վստահությունը, որ դու ես համերգից մյուս համերգ ձեռք բերեցիր, այդ ինձ թվում է շատ ողջունելի բան է, ու այդ որ վախեցած չէր, այդ էլ ավելի է համոզում ու մի քիչ թերությունները փակում է հենց այդ կոնկրետ քո ինքնավստահությունը, որ կար ես երկու մեջ։ Երկիս բարերը ամբողջովին խառնել ես և ամբողջ երկը սխալ բարերով ես երկել։ Կերպարը, ինչպես միշտ, Արմենը կարողանում է երկերի մեջ մտնել, ստեղծել կերպար, որը որ շատ լավ նայվում է, բայց այսպես ասեմ, հա, ինչ վերաբերվում է երկին, մի տեսակ ես քո ձայնը այս երկում չզգացի, որ այն չէր, ինչ որ մի բան այն չէր։ Ես ուզում եմ դու քո էմոցիաները, որոնք շատ լավն են ու արդեն հոտը գալիս է քո էմոցիոնալ լինելու, ուզում եմ տրակ-տրակ լինի ինչ որ օր, որտեղ կա մեջդ ու կարողանում ես ուզել քչի մեջ, անգամ քիչ շարժումների ու քիչ բանի մեջ, հատկապես երբ որ վառ գունավոր բաներ ես երգում, էլի դու, էլի, էլի, գծուծություն մի արա, շատ լավն ես, շատ հետաքրքիր ես այսօր առավել, քան գալա համերգի առաջ, շնորհակալություն։ Go
ամեն ինչով երգին համապատասխան էր, բայց երգ վոկալային առումով ես կարծում որ երգը կայանում էր մենակ վերևների վրա։ Ներքևների վրա շատ ցուլ էր, բայց խնդրանքս ու խորհուրդս գիտես որն է, որ մասը որ զգում ես չի ստացվում, մի փորձի անտեսես, այնքան որ հասնես քո ուժեղ պահին, որը որ դու գիտես հաստատ։ Հիմա դից անտեսված ենց արագ գնում էր, մինչև հասնես բոմբերին, որ վերևները գիտես, ասենք ուժեղ սիրուն անելու ես, թույլ տեղեր այդ մի հատ ֆիքսի, ասենց գրի, հիշի, գնա դրանց վրա աշխատի։ Հոսեր կային երգեցողության մեջ, Ջուլետա ջան, դա այն պատճառով է, որ միգուցե մենք չենք կարողանում պիանո ստանալ այստեղ մեզ համար, որովհետև ես ուղղակի ցանկություն ունեմ այսպիսին, որ մենք կարողանանք հնչողության տեսակետից այդ պիանոները ստանալ, ու որտեղ դա ամենահրաշք մասերն է երգեցողության մեջ, որտեղ դու ուղղակի սենց ուզում ես լսել ու գնալ այդ ձայնի հետևից, դա շատ կարևոր է, ասես ուղղակի ստարտիտ մեջ է մտնում այդ ձայնը։ Ես կարծում եմ, որ դու դա կարող ես անել, ուզում եմ լինի այդ հնարավորությունը։ Շատերը կարողանում են վերցնել արդեն արտասահմանյան կայացած երգիչների երգեր և վերարտադրել արդեն արտադրածը։ Քեզ մոտ այդ դու էիր, Սոնան էր ավելի շատ, ունես շատ գեղեցիկ կուլտուրա երգելու, շատ գեղեցիկ սուբտոններից կարողանում ես այդ ելևէջներով բարձրանաս, շատ գեղեցիկ ամեն ինչ։ Զգայարանները այսպես աշխատում են քեզ մոտ, ուրախ եմ իսկապես բեմական կեցվածքի փոփոխության համար։ Ամենահատասանացած ֆրազան երաժշտական մասը կիսատ էր, ոնց որ նոտա-նոտա չէր ասում, արտասանում էր էլի, ավելի շատ ոչ թե երգում էր, ընդհանուր վիճակն էր լավը, ես մանրացնում եմ, հիմա մասերի եմ բաժանում դրա համար, լավը գիտես որն է, որ անցած համերգից լավ էր այսօր, բայց վատը այն է, որ այսնես չի, որ լավ է։ Բացի վերջիդ անորգանական ընգնելուց, մնացած բեմադրականը վատը չէր։ Դու երազանքով ես եկել հայ սուպերստարի բեմ։ Այդ ժպիտը, այ հիմա որ արեցիր, ուզում եմ չկորի, ինքը հասարակ չդառնալ քեզ համար ես ամեն ինչ, լավ պահի դու գտիր, մի հատ էլ հետաքրքրություն գտիր ես ամեն ինչ մեջ, ինչ ունես։ Ես շատ ուրախ եմ, որ դու հայերեն երգերի մեջ հայեցի, որտեղ սա իսկապես հայկական էստրադային բնորոշ երգերից մեկն է, և ունենք արդեն լավ կատարում, սա լրիվ այլ կատարում էր, լրիվ այլ տեսանկյունից, աշխարհացքի, չգիտեմ, բան, որը իսկապես գրավում է, գժություն է և շատ լավ է, միակ բանը, որ կա, աշխատում ես առոգանության վրա, Արտուր, հայերենի մեջ, դիկցիա, հա, ասեմ, հա, դրա վրա ես աշխատում և ամեն ինչ հրաշալի կլինի, շնորհավոր։ Ինչ ելի հեռուստադիտող վերիշեցին կատարումները, ես հիշեցնեմ, որ կատարումներից, գալահամերգից անմիջապես հետո մեր ժյուրի անդամները իրենց կանխատեսումը տվեցին տեսախցիկի առջև, որն էլ առաջարկում եմ հենց հիմա դիտել, ժյուրի կանխատեսումը, գնացինք։ Վերջացավ երկրորդ գալահամերգը և մենք միշտ ասել ենք, որ մեր մասնակիցները բոլորն էլ ուժեղ են, բայց երկրորդ գալահամերգի ժամանակ արդեն ավելի զգացվում է, որ ինչքան էլ բոլորը ուժեղ են, բայց միևնույն է բոլորս հասկանում ենք, որ նրանք հավասարաչափ չեն ուժեղ, և փուլից փուլ, համերգից համերգ ավելի առանձնանում են ուժեղները ավելի ուժեղներից, և առանձնանում են նաև թույլ մասնակիցներ, որոնք սկզբի փուլերի համար իրոք կարողանում էին տալ այն ինչ որ պահանջում էր, իսկ հիմա փուլից փուլ արդեն մի քիչ թերանում են։ Եվ այսօրվա ամենաթույլ մասնակիցը շատ չէի ուզում իր անունը նշեի, որովհետև շատ է ուրախացել, երբ որ երկրորդ շանս ստացավ, բայց ցավոք սրտի
իրոք թույլ ներկայացավ Վարդին Ավագյան։ Կարծում եմ, որ համերգը ստացված էր եւ երկրորդ համերգը արդեն երկրորդ համերգից սկսած կարծում եմ, որ մենք կփորձենք ժյուրի բոլոր անդամներս մեր օգտակար խորհուրդներով փորձենք ավելի լավացնել իրենց ելույթները, ավելի այսպես դեպի պրոֆեսիոնալիզմ մղել, ուղղել։ Այսօրվա ելույթները, այսպես եթե ամփոփեմ, մի քանի ելույթ կարող էի ասել, որ թույլ են, բայց երևի թե ես կտամ մեկի անունը, որտեղ մեկի անունը պիտի տամ։ Այդ մասնակցի համար իհարկե շատ դժվար փորձություն էր տրված, բայց ինչևէ, մրցույթը մնում է մրցույթ։ Եվ այսպես ամենաթույլ մասնակիցներից մեկը երևի Վարդինե Ավագյանն էր։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես հա նախագիծը իր մեջ ունի այնպիսի մի օրենք, որ ուժեղները եւ այն մարդիկ, ովքեր որ դիմանում են այս հոսքին, քննադատություններին, ինչ որ չգիտեմ, տարբեր հա երևույթներին, որոնք որ այս նախագծում են, դրանք են կրում, որովհետեւ համերգ առ համերգ էլ ավելի շատ նյարդերը սկսում են հանձնել, հանձնվել մարդու մոտ, բայց այնքան ուժեղ պիտի լինեն մեր մասնակիցները, որ կարողանան այդ ուժը իրենց մեջ գտնել եւ ավելի լավ ելույթ ունենալ։ Ինձ համար այսօրվա 12 ելույթների համեմատ, բոլոր մասնակիցների համեմատ, ես եւս մեկ անգամ կնշեմ երկու հոգու, ինձ համար Վարդինեն էր եւ Արմենը, բայց իմ կարծիքով նախագիծը կլքի Վարդինեն։ Ուզում եմ եւս մեկ անգամ շնորհավորել մեր անձնակազմը, Շանթ հեռուստաընկերությունը եւ հեռուստադիտողին կայացած եւս մեկ գեղեցիկ համերգի կապակցությամբ։ Գեղեցիկ կրկնակի, որովհետեւ խոսքը սիրո մասին էր, մասնակիցները երգում էին սիրո, իրենց տարբերակները շատ տխրեցի, որ շատ-շատերը չունենալով այդ զգացմունքները երգում էին, դրա համար ինձ համար մի փոքր երեխեքի էներգետիկան այն չէր, ինչ որ պետք է լինի սիրո ժամանակ, բայց դա իհարկե տարիք է, ամեն ինչ դեռ առջևում է լինելու նրանց մոտ, և հետո այնպես երգեն սեր, որ մենք էլ զարմանանք, որ ասում էինք, որ չէ, մի բան չի ստացվում ձեզ մոտ։ Թույլ օղակ էլի, ինչպես երևի թե կկրկնվեմ, գալա համերգին առաջին նշեցի Վարդու անունը, Վարդինեի, այս անգամ ևս այդ աղջիկը դուրս մնաց ընդհանուր վիճակից։ Դե ինչ սա ժյուրի կանխատեսումներ, ասեմ, որ միշտ չէ, որ հեռուստադիտողի և ժյուրի կարծիքները համընկնում են, այնպես որ ամեն ինչ դեռ առջևում է, իսկ ես մի փոքր զրույցում ժյուրիից, ելի ժյուրի։ Նախ եւ առաջ այսօր դուրս են մնալու երկու մասնակից, հետեւաբար դուք այժմ կասեք ինձ երկրորդ մասնակցի անունը ըստ ձեր կանխատեսումների, և իհարկե փոխվել են ինչ-որ կարծիքներ, թե ոչ, եթերը դիտելուց հետո։ Անդրե, խնդրեմ։ Այն անունը, որը որ ես նշեցի համերգից հետո, համերգը արդեն դիտելուց հետո, հեռուստատար տարբերակից հետո, ես այդ անվանը եւս երկու անուն կուզենայի միացնել։ Ինձ համար նաեւ թույլ էին Էլիզաբետի ելույթը եւ Լիլիթի ելույթը, իսկ Արմենի ելույթը, քանի որ Արմենի անունը նշել եմ այնտեղ, այն ինչ որ ինքը ունի, հա, իր ունակությունների համեմատ, ինձ համար ավելի պլյուս էր, քան մինուս, այսինքն հեռուստա տարբերակը դիտելուց հետո ավելի հավանեցի, քան այստեղ։ Շնորհակալություն։ Այսինքն, ամփոփելով երկու մասնակիցների անունները, ովքեր ըստ քեզ այսօր լքելու են նախագիծ, ովքեր են։ Իմ կարծիքով կլքի Վարդինեն։ Վարդինեն։ Երկրորդի անունը չեմ կարող իսկապես, չեմ կարող կողմնորոշվել։ Շատ լավ, շնորհակալություն։ Գարիկ, նույն հարցը, այսինքն երկրորդ մասնակցի անուն այժմ տուր, և փոխվել են կարծիքներ Վարդինեի հետ կապված, քանի որ բոլորը նշեցիք Վարդինեի անունը։ Ես նշեցի Վարդինեի անունը մեկ պատճառով, նախ ասեմ, որ Վարդինեն ավելի վատ չերքեց, քան էլի ուրիշ մասնակիցներ, ուղղակի Վարդինեն ոչ ուժեղ ելույթ ունեցավ արդեն երկրորդ անգամ, դրա համար դա ավելի շատ աչք ծակեց, իսկ մնացած մասնակիցների անունները կտամ, նրանք առաջին անգամ շատ ավելի լավ է ելույթ ունեցել, դրա համար ավելի շատ չսևեռեցի ուշադրությունը, դա ենթագիտակցաբար եղավ իրականում, բայց ես կարծում եմ, որ Վարդինեից նույնիսկ ավելի թույլ այս անգամ ելույթ ունեցան եւ Էլիզաբետը եւ Լիլիթը։ Եվ Էլիզաբետը եւ Լիլիթը։
Այսինքն երկու մասնակիցներ, որոնք ըստ քեզ չեն անցնելու, դա Էլիզաբետ եւ Լիլիթն, թե Վարդինեն եւ Լիլիթը, Էլիզաբետ եւ Վարդինեն։ Կարծում եմ Վարդինեն։ Եվ դա ես ասում հետևանքի առաջի ելույթի եւ երևի իմ ասած երկու մասնակիցներից մեկը։ Կամ Էլիզաբետը, կամ Լիլիթը։ Շնորհակալություն։ Լեյլա, ես ցավում եմ, որ մեր մասնակիցներից մի քանի առողջական խնդիրների պատճառով չկարողացան ամբողջ ուժերով ելույթ ունենալ։ Կարծում եմ, որ դրանց թվում էր նաև Էլիզաբետը, որտեվ զգացվում էր, որ ինչ-որ մի բան այն չի, անվստահություն կար երգեցողության մեջ վոկալ առումով, բայց պիտի նշեմ, որ ելույթը դիտելուց հետո զգացի, որ բավականին թերություններ կար երգեցողության մեջ Էլիզաբետի, պիտի Էլիզաբետը հետևություններ անի այդ օրվա ելույթից անպայման, որտեվ ինքը ունի լավ տվյալներ եւ կարող է լավ երգել։ Այսինքն Վարդինեի անվանը ավելանում է եւս մեկ անուն, երկրորդ մասնակից։ Այո, Վարդինեի անվանը ավելանում է եւս մեկ անուն, այսպես ասեմ, երեքն էին թույլ ինձ համար, Էլիզաբետի եւ Լիլիթի ելույթները, համեմատական իհարկե, բայց ես չեմ կարծում, որ երկրորդը դրանցից մեկն է լինելու դուրս եկող մասնակիցը, չեմ կարծում։ Շնորհակալություն։ Վերջնական, այսինքն բոլորիդ մոտ նույն կարծիքներ, Վարդինեն կամ Լիլիթը կամ Էլիզաբետը, այդ երեքի մեջ է տատանում։ Լավ, Ավետ Բարսեղյան, ուզում եմ կրկին նշել, որ հեռուստատարբերակը շատ տարբերվում է այստեղ ապրածից, լսածից ու խոսացածից, որպես ժյուրի անդամ ուզում եմ հասնել այդ գիտակցությանը, որ այստեղ խոսացածս հետո նայեմ ու գոնե 50-50 կանգնի տոկոսային առումով, այսինքն մեկա հեռուստատեսությամբ երեխեք շատ ավելի վատն եք, շատ ավելի ֆալշ եք, չգիտես ինչու, ու շատ ավելի սեղմված։ Չգիտեմ, երևի տոնական է մեզ մոտ լինում այստեղ ամեն ինչ, մենք էլ ենք մի փոքր որպես ժյուրի այլ ձև լսում ու սոպիրի ժիվանի հասկացողությունը, այսինքն փող զգացողությունը ձեզ հետ միասին ավելի շատ է լինում, որպես ժյուրի անդամ ուզում եմ դա ինձ մոտ հավասարվի։ Վարդինեն էլի պետք է ասեմ, որ թույլ օղակեր, էլի միևնույն է ամբողջի մեջ, ու էլ չեմ կարող նշել, մնացածը ինձ համար շատ նույն ձև, մեկը մի քիչ ավել, մեկը պակաս, ամենան կարող եմ, թե երկրորդը ով դուրս կգա, դժվարանում եմ ասկրով։ Շատ լավ, ծափարություն էր մեր ժյուրին։ Սիրելի հեռուստադիտող, այսօր լքելու են երկու մասնակից, Ավետ, դու ճիշտ ես հեռուստացույցը, ցույց է տալիս ամենաֆալշ կողմերը, և եթերով, այսինքն նկարաման ժամանակ մենք տեսնում ենք լրիվ ուրիշ բան, հեռուստացույցով տեսնում ենք, այսինքն կեղծ ոչ մի բան չի անցնում սենց հանկարծակի հեռուստացույցով, միշտ չէ, որ հեռուստադիտողի կարծիքը համընկնում է ժյուրիի հետ, սիրելի մասնակիցներ, այսինքն եթե մենք խոսում ենք, Վարդինե, դա չի նշանակում, որ դու հնարավոր է մնաս նախագծում, այսինքն։ Այո, բայց այս ամենը հաշվի առնելով, ես այժմ ուզում եմ անցնել մեկնաբանություններին, որոնք մեր ժյուրի անդամները տվեցին գալա համերգի ժամանակ։ Պատրաստ եք։ Այո։ Եվ այսպես, Ռիմա Ֆարսյան, առաջին գալա համերգից հետո ես դինամիկա եմ նկատում, ասաց Նավետն ու խորհուրդ տվեց, որպեսզի ժեստիկուլացիայից հետ ներդաշնակ լինես։ Վոկալը ստաբիլ էր, սակայն ինձ պակասեց կրակը, ասաց Անդրեն։ Ռիմա, բարձախոսուն ես։ Ահա, քո անունը ընդհանրապես չնշեց ոչ ոք, քո մասին չխոսացին, ելույթի ժամանակ գոհ էին։ Ինչ ես կարծում, դու այսօր կհայտնվես վտանգավոր գոտում, թե ոչ։ Նախ բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոչ ոք չխոսեց իմ մասին, բայց ես կասեմ իմ մասին, այնքան էլ գոհ չեմ իմ ելույթից, ճիշտ է, ավելի գոհ եմ, քան առաջի գալա համերգի ելույթից, բայց այնուամենայնիվ էլի թերացել եմ, շատ կուզեմ մնամ նախագծում և լիովին ներկայանամ, չքան որ կարող եմ։ Իսկ ես կուզեմ նշել այն մասնակիցների անունները, ովքեր որ փորձերին շատ լավ էին երգում և համերգին իրոք թերացան, այդ մասնակիցներն են… Այսինքն մասնակիցների անունները, ովքեր ըստ քեզ դուրս են գալու նախագծից։ Չէ, չեմ կարող ասել ով է դուրս գալու, որով է… Դե մի փոքր տանջվիր, մտածիր և ասա։ Չգիտեմ, իմ կարծիքով թույլ ելույթ ունեցավ համերգի ժամանակ Լիլիթը, որպես թույլ մասնակից չէ, թույլ ելույթ,
Լիլիթը, իմ կարծիքով երկը Իրանը չէր, եւ երևի Արմենը։ Լիլիթը եւ Արմենը։ Շնորհակալություն, Ռիմա։ Դու սպասիր։ Էլիզաբետ Ադիկյան։ Ավետի կարծիքով զգացմունքներդ խանգարեցին վոկալին։ Նա քեզ այլ վիճակում տեսնելու ցանկություն հայտնեց։ Դու նրան չզարմացրիր։ Բարձրախոսը քեզ մոտ է։ Այո։ Ահա, քո անունը նշվեց բազմիցս որպես պոտենցիալ երկրորդ մասնակից, ով դուրս կգա ըստ ժյուրի։ Ինչ ես կարծում դու։ Չգիտեմ։ Ես սպասում եմ, որ կնշվի իմ անունը, որովհետև համեմատած առաջի գալայի ելույթի իմ երկրորդ գալայի ելույթը իրոք թույլ էր, ու համեմատած մասնակիցների էլ բավականին թույլ էր ելույթս։ Չգիտեմ, սպասում եմ, որ կնշվի իմ անունը։ Սպասում եմ։ Իսկ կհայտնվես դու այսօր այստեղ վտանգավոր գոտում, դուրս կմնաս նախագծից, թե ոչ։ Ինչ ես դու կարծում։ Կուզեմ մնամ նախագծում, որովհետև դուր է գալի շատ, բայց պատկերացում չունեմ ինչ կլինի։ Արմեն Մարդանյան։ Այո։ Անդրեի կարծիքով դու կարողանում ես երկի մեջ մտնել եւ կերպար ստեղծել։ Դժվար է ուրիշի կոստյումը փորձել եւ դարձնել սեփականը։ Դա ողջունելի է, ասաց Ավետը։ Արմեն, քո անունն էլ նշեցին ժյուրի անդամները։ Ինչ ես կարծում դու այսօր կմնաս նախագծում, թե դուս կգաս նախագծից։ Ես սպասում եմ, որ իմ անունը կնշվի, բայց հեռուստացույցով դիտելուց հետո իմ ելույթը ինձ դուր եկավ։ Ճիշտ է, բարերը մի քիչ խառնեցի։ Մի քիչ չէր։ Մի քիչ շատ։ Բայց իմ ելույթը ինձ դուր եկավ։ Իսկ կլնեմ ես վտանգավոր գոտում, թե չէ, չեմ կարողանում ասեմ։ Դուր այն մասնակիցների անունը, ովքեր այսօր կլինեն վտանգավոր գոտում։ Այսօր մի փոքր ներքին քվեարկություն արել եք, հիմա արդեն այդ ներքին քվեարկությունը ոնց ոս ենց բաց է, բաց ցույց ենք տալիս։ Երևի Վարդինեն, երկրորդին չեմ կարող նշեմ։ Ինչ ես նշել ներքին քվեարկության ժամանակ։ Ա, նշել եմ Վարդինեն ու Ջուլիետային։ Վարդինեն եւ Ջուլիետային։ Այո։ Բայց հիմա փոխում ես կարծիքդ։ Դե ես նշել էին պահով, որ հերոստացույցով էի տեսել, ոնց որ ելույթի համար է նշել։ Բոլորն էլ հերոստացույցով են տեսել, բացի ձեզանից եւ ժյուրի անդամներից։ Վոկալային առումով էի նշել։ Ահա։ Դրա համար եւ այդ ովքեր այն մասնակիցները, Վարդինե ու Ջուլիետան։ Վարդինե ու Ջուլիետա։ Շատ լավ, Արմեն, ասեմ, որ դու վտանգավոր գոտում չես։ Ուրախացիր մի փոքր։ Փոխանցիր բարձրախոսը Վարդինե Ավակյանին։ Վարդինե, Գարիկի կարծիքով հանձնված է իր երկում։ Նա քեզ խորհուրդ տվեց ամեն անգամ սկսել զրոյից։ Անձեն եւս խորհուրդ տվեց չպարտվել։ Վարդինե, քո անունը տվեցին բոլոր ժյուրի անդամները։ Ինչ ես կարծում դու, համապատասխանում է դա իրականության հետ, թե ոչ։ Ես չէի սպասում, որ կտան, ես հաստատ գիտեի, որ իմ անունը կտան։ Դե բնական բան է, մեկին դուր գա, մեկին դուր չգա, կամ լավ ելույթ ունենալ, լավ ելույթ չունենալ, ամեն անգամ չի, որ կարող ես լավ քեզ ներկայացնել, ինձ մոտ էլ այդպես ստացվեց, եւ որ վատ առողջ էի, այնպես որ ամեն ինչի սպասում եմ, մրցույթ է, հնարավոր է, որ դուրս գամ։ Լավ, դուր այն երկու մասնակիցների անունը, ովքեր այսօր կլքեն նախագիծը։ Եթե դու այդ մասնակիցների մեջ ես, կարող ես տալ նաև քո անունը, չգիտեմ։ Չգիտեմ, ես չեմ ուզում լքեմ, բայց հնարավոր է, իսկ որպես թույլ կատարում էլի կնշեմ Լիլիթի անունը, եւ ավելի էլի մի քիչ ֆալշեր ուներ Ջուլիետան։ Շնորհակալություն, ամեն դեպքում Վարդուհի, եկ այստեղ, դու վտանգավոր գոտում ես։ Վարդինե, դու արդեն երկրորդ անգամ, չակերտավոր երկրորդ անգամ վտանգավոր գոտում ես, ամեն դեպքում այդ հոգեվիճակը քեզ ծանոթ է արդեն, ոնց որ սովորական արդեն դարձած մի բան է ստեղ գտնվելը, թե բարձրախոսով։ Չգիտեմ, անցած անգամ ուրիշ զգացողություններ, այս անգամ լրիվ ուրիշ։ Լավ,
մի քիչ հետո մենք էլի կզրուցենք իրեն, շարունակենք Երվանդ Մաթևոսյան։ Գարիկը հոգեվիճակը հավանեց, միայն թե խորհուրդ տվեց չանտեսել թերությունները, այլ աշխատել դրանց վրա։ Ավետը խորհուրդ տվեց, որպեսզի բաց թողնես քեզ։ Երվանդ, քաունը ոչ ոք չնշեց, բայց ամեն դեպքում ես ասացի, որ հերոստատիտողի կարծիքը միշտ չէ, որ համակտում է ժյուրիի կարծիքին, հնարավոր է, որ դու ելինես այսօր վտանգավոր գոտում։ Դու ո՞նց ես կարծում։ Հնարավոր է։ Ճիշտ ասած, դուրս չեկավ իմ ելույթը, դիտելով հերոստատուցից, չեմ մանում։ Դու գո ես քո կատարումից։ Ոչ։ Ոչ։ Դե պատկերացրու հերոստատիտողին ինչքան դուրս չի գա, բա։ Բա։ Լավ, դուր երկու մասնակիցների անուններ, ովքեր վտանգավոր գործում են ըստ քեզ։ Իմ կարծիքով վոկալը Արմով թույլ, որպեսի թույլ ելույթ, կնշեմ Լիաննայի անունը, ոտ, ու չեմ անունը, որ չեմ կողնորոշվ երկրորդի անունը, ով կարողալի։ Ժամանակ չկա, կողնորոշվիր։ Միգուցե Վարդինեն է, որը կողքիս է կանգնած, թե։ Չէ։ Չէ։ Չէ նշի։ Այդ դեպքում ով է երկրորդ մասնակիցը։ Չես իմանում։ Չեմ իմանում։ Շնորհակալություն, դու վտանգավոր գոտում ես։ Հանգիստ նստիր։ Ջուլիետա Սարգսյան, ելույթը Գարիկի համար արտակարգ նայվեց, սակայն արտակարգ չհնչեց։ Լեյլա Սարիբեկյանի կարծիքով երկեցողության մեջ փոսեր կային։ Ես գիտեմ, որ դու վատառող ես։ Դրա համար միանգամից ասեմ, դու վտանգավոր գոտում ես։ Հանգիստ նստիր քո համար։ Սոնա Ռուբենյան, Ավետը խորհուրդ տվեց աշխատել արտիստիզմի վրա։ Շատ սիրուն ես երգում, ես բավականություն ստացա, ասաց Գարիկը։ Սոնա, քո անունն էլ ոչ ոք չնշեց, դու երկու մասնակիցների անունները։ Կնշեմ Լիաննա և Վարդինեի անունը, բայց չեմ նշի նրա համար, որ շատ հնչեց իրենց անունները։ Եվ անց առաջին գալահամերգին և հիմա, ուղղակի երկրորդ գալահամերգի արդյունքները, երկրորդ գալահամերգը դիտելուց հետո ուղղակի ասում եմ նրանց անունները։ Շատ լավ, ոնց որ թե քեզ հարց չկա, դու նախագծում ես։ Անահիտ Հարությունյան, Լեյլա Սարիբեկյանի համար երգիտ մեջ պակասեց թափը, վոկալի հետ խնդիր չունես, սակայն շատ սառն ես, ասաց Անդրեն։ Անահիտ, դու ոնց ես կարծում, ելույթը դիտեցիր հեռուստացույցով, դուր եկավ քեզ։ Այո, դիտել եմ ու այդքան էլ գոհ չեմ։ Շատ լավ, դուր երկու մասնակիցների անունը, ովքեր կհայտնվեն վտանգավոր գոտում, դուրս կգան նախագծից, ավելի ճիշտ։ Չեմ կարող կողմնորոշվել։ Իսկ միգուցե ստեղից ավելի հեշտ լինի կողմնորոշվել։ Արիանայիտ, դու վտանգավոր գոտում ես այժմ, իսկ հիմա մի հատ այստեղից փորձենք մի հատ հասկանալ, ով դուս կգա այսօր նախագծից, երկու մասնակիցների անուններ կարող ես տալ։ Հնարավոր է, որ ես էլ դուրս գամ։ Մեկ, իսկ երկրորդ մասնակիցը։ Չգիտեմ։ Իրոք չգիտես։ Շատ լավ, շարունակում ենք։ Լիաննա Արոյան, նոտաները, որոնք պահում ես, շատ չոր են, մի քիչ վիբրացիա ավելացրու, խորհուրդ տվեց Անդրեն։ Մենք ձայնի տեմբրը ստանալու խնդիր ունենք, ասաց Լեյլա Սարիբեկյանը։ Լիաննա, գոհ ես ելույթիցդ։ 50-50։ Ովքեր են այն մասնակիցները, ովքեր այսօր դուրս են գալու նախագծից։ Չգիտեմ ով են դուրս գալու, բայց երկու հոգի, երկու հոգու անուն տուր։ Էդա կարող է ես էլ լինեմ, չգիտեմ, բայց Լիլիթ ու Վարդինեն կարող է, բայց ուզում եմ, որ մնան։ Լիլիթը և Վարդինեն, դու նշեցի Լիլիթի և Վարդինեի անունը։ Լիաննա, ինչ ես կարծում, քո մասով հեռուստադիտողը ինչ է որոշել, որ դու այժմ գաս կանգնես իմ կողքին, թե նստես այդտեղ ուրախանաս, քանի որ դու անցել ես հաջորդ փուլ։ Ուզում են, որ ուրախանամ, բայց կարող է այդտեղ հայտնվեմ։ Դե դու էլի 50-նա 50 ես պատասխանում։ Այո։ Մի քիչ ավելի կոնկրետացի։ Դու նախագծում ես։ Ավես էստեղ կնստեմ, էստեղ լավ է մի քիչ։ Համաձայն եմ քեզ հետ, մնա այդտեղ։
Արաքսե Ամիրխանյան, Գարիկի համար ելույթիդ պլուսներն ավելի շատ են, քան մինուսները։ Դու երազանքով ես եկել հայ սուպերստար, ես ուզում եմ, որ այս ամենը հասարակ չդառնա քեզ համար։ Նոր բան փնտրիր, խորհուրդ տվեց Ավետ Բարսեղյանը։ Արաքսե, դիտել ես ելույթիդ։ Այո, դիտել եմ։ Գոհ ես ելույթիցդ։ Ոչ այդքան։ Քո անունը ոչ ոք չնշեց ժյուրի անդամներից, մի փոքր հանգստացար։ Բայց հեռուստադիտողը հնարավոր է, որ նշել է քո անունը։ Ինչ ես կարծում դու։ Այդքան էլ հանգիստ չեմ, որտեվ հենց այդ մտածում եմ, որ կարող է հանդիսատեսի կարծիքը ու ժյուրիի կարծիքը չհամընկնի, չգիտեմ։ Երկու ամենաթույլ մասնակիցների անունները դուք խնդրում եք։ Լիլիթինը, մեկ էլ Վարդինեին է երևի թե։ Լիլիթ եւ Վարդինը, շնորհակալություն, դու նախագծում ես։ Արտուր Մացակյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես այժմ քեզ կկարդամ ժյուրիի մեկնաբանությունները։ Ես այս պահին ժյուրիի անդամ չեմ, այլ շատ սիրող հանդիսատես եմ, խոստովանեց Լեյլա Սարիբեկյանը, հիշում ես։ Այո։ Այսօր դու իսկապես հաղթող ես, ես ուզում եմ, որ վաղն էլ հաղթես, որովհետև ես հավատում եմ քո նախագծին, եզրափակեց Ավետ Բարսեղյանը։ Արտուր, ինչ ես կարծում, դու նախագծում ես թե ոչ։ Դե երևի ինձ հիմա կկանչեք ձեզ մոտ, որովհետև ես երրորդը կլինեմ, հա։ Քեզ եմ հարցը տալիս, ինչ ես հարցով պատասխանում։ Ես կարծում եմ, որ ես չգիտեմ, որովհետև տրամադրված ես դուրս գալու, օգնեմ քեզ այդ հարցում։ Դե ուզում ես։ Չէ, ես շատ եմ հասկանում մի բան, որ հերոստացույցը ցույց է տալի մարդկանց այն բանը, ինչ որ իրանք սա չեն տենում ու ուրիշ զգացողություններ են զգում, եւ իրանք կարողա մեր ժյուրին ստեղ նայի եւ հիանա, իսկ ժողովուրդը նայի եւ ուրիշ ձեւ։ Այդ ամենի մասին մենք գիտենք, դու նախագծում ես թե ոչ։ Ահա, ես չգիտեմ։ Չգիտես։ Երևի չէ, երևի հա, չգիտեմ։ Դու այն երկու թույլ մասնակիցների անունները, ովքեր այսօր լքելու են նախագիծը։ Թույլ։ Թույլ ելույթ ունեցան իմ կարծիքով այս անգամ Վարդինեն եւ Ջուլին, ասում ես ասա, Ջուլին։ Շնորհակալություն։ Հիմա ես ամփոփեմ, արդեն ասեմ, դու այդտեղ մնաս, թե գաս այստեղ։ Դու նախագծում ես։ Լիլիթ Խաչատրյան, ինչպես առաջին գալա համերգին, այնպես էլ երկրորդին, Ավետը ցանկություն հայտնեց, որպեսզի էմոցիաները ինչ-որ օր տրակ-տրակ լինեն։ Լեյլա Սարիբեկյանի համար լավ ձայն հանելը ամենևին էլ լավ երգ չէ։ Դու պետք է կարողանաս գտնել երգի ասելիքը։ Դու նախագծում ես թե ոչ։ Չգիտեմ։ Դժվար է ասել, հնարավոր է, որ ես կարող եմ դուրս գամ։ Լավ, դու ինձ երկու թույլ մասնակիցների անուն։ Ավելի ճիշտ գիտես ինչ։ Արի ստեղից դուր։ Վերցու բարձախոսը եւ ասա երկու ամենաթույլ մասնակիցների անունները, ովքեր այսօր լքելու են նախագիծը։ Լիաննա ու Վարդինե, բայց այդ իմ ասածը ոչինչ չի նշանակում։ Ուղղակի որպես ելույթ։ Ու շատ հնարավոր է ես։ Շատ լավ։ Որպես թույլ ելույթ։ Եվ այսպես երեք մասնակից, նրանցից մեկը լքելու է, նրանցից երկուսը լքելու են նախագիծը, վերջում կերկի այն մասնակիցը, ով որ նվազագույն քանակն է հավաքել ձայների։ Այսինքն երկուսից այդ մեկը ամենա քիչ ձայնն է հավաքել։ Այդ մասնակիցը կերկի վերջին երկը, հնարավորություն կունենա։ Եվ այսպես ով է այն բախտավորը, ով կպլստա, ցենց վազելով կգնա կնստի մասնակիցների կողքին, շունչ կքաշի եւ կասի. Ուրա, երրորդ գալա համերգ, ինձ տվեց եւս մեկ հնարավորություն, ընդ որում երրորդ գալա համերգին հիանալի երգեր են պատրաստված 60-ական, 70-ականների մասին, նոստալգիկ։ Սպասում եք, որ այստեղ կլինեք այսօր։ Երկու բան։ Այո։ Այո։ Անայի դու։ Երևի։ Այնքան էլ չէ, դեմքից զգում եմ, որ այնքան էլ պատրաստ չես դու այսօր այստեղ հայտնվելու։ Վարդինեի մասին բազմիցս նշեցին ժյուրի անդամները, թե մասնակիցներ, այսինքն Վարդինը մի քիչ ավելի ցած հոգեպես պատրաստված էր եկել, բայց Անահիտը Էլի դուել։ Դուել է պատրաստ էր այսօրվա։ Լավ,
շոկային վիճակ ամեն դեպքում ժյուրիի մոտ էլ հիմա այնց Վարդինե, Անահիտ եւ Լիլիթ, ով նրանցից կանցնի հաջորդ փուլ։ Եվ այսպես մասնակից ով անցնելու է հաջորդ փուլ։ Անահիտ Հարությունյան։ Զբաղեցուք քո տեղը։ Անահիտ, զբաղեցուք քո տեղը։ Ցավոք սրտի, Լիլիթը եւ Վարդինեն լքում են մեր նախագիծը, ծափահարենք։ Ցավոք։ Ցավոք, այդպես ստացվեց։ Իսկ ամենանվազագույն ձայները հավաքել է Վարդինեն, այնպես որ այսօրվա մեր երեկոն կեզրափակի Վարդինեն։ Խնդրեմ Վարդինե, երգիր։ Այսօր այսքանը, իսկ մենք կհանդիպենք գալա համերգին, որտեղ հնչելու են 60-70-ականների հիթեր։ Մնացեք բարև, հաջողություն։